ասում էր, որ ես այս իշխանության համար որևէ բան չեմ պատրաստվում անել։ Ինձ հետ էր նաև պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը եւ ոնց թե։ Արա, ուրեմն դու փաստորեն գնացել ես վեհափառի մոտ հանդիպման, դու ու Անդրանիկ Քոչարյանն էլ հետ է, ասենք կոմպլեկտով։ Դու Անդրանիկ Քոչարյանն է վրից, հա? Կոմպլեկտով դու գնացել եք։ Իս ինչեր ենք լսում, իս ինչ խայտառակություն ա ելե փաստորեն։ Ուրեմն հերիք չի սա գնացել է վեհարան, հələ մի հատ Անդրանիկ Քոչարյանն է վրից։ Այ քեզ բան, այ քեզ խայտառակություն։ Գոնե դրանից հետո վեհարանը օծվել է, չէ՞, երևի ինչ որ ձևի հատա նոր ներք ա ելել, էլի բան ա ելել, օծվել է, մաքրվել է։ Թե չի ինչ գործ ունի սա, այսպես դենն էլի եթում է։ Արա, ստե նայ, տենում ես ինչեր ա եղել, Պետրոս չենք իմացել։ Ու նա հələ ստե նայ, նստել է բան ա պատում մի խոսակցությունից, որ այդ խոսակցության ոչ մի երկրորդ վկան հիմա ներկա չի, հիմա կարա ցանկացած սուտ ասի։